întrebare, Bolorin. Lucina ans numai țul nășan. Marti tașir cu si ghișere. Tașire chilus. Jamăz romecanț xan in neropeit, mincev. Marti tasne hingă, arahuțian, jamă zrociursanț, tasne veți rope. Lucina țulum da gheareț cuțian, siro e finansit umne. E plusină mât numai țulin nășan, scxume ișhel haaruțună. E canații scăzbuncă. Աշխատանք եւ կարիերա։ Այս օրերը բարենպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն եւ գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությունը, արվեստը, շինարարությունը եւ կահույքի արտադրությունը։ Եվ այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, շքեղության, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության եւ կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապահների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Ֆինանսներ. Այս օրերին կարող եք գումար կուտակել, կարող եք գնել տուն, հողատարածք, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար. Շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն։ Հարաբերություններ. Այս պահին սկսված սիրավեպերը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լիկրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են պահում իրենց երեխաները այս օրերին։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված, դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը։ Մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին։ Տվեք նրանց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Այս շրջանը բարենպաստ է գլխամաշկը բուժելու համար։ Արդյունավետ կլինի մաշկի և հյուսվածքների մակերեսի վրա խորը ազդեցության հետ կապված պրոցեդուրաները։ Դիմակը կսելուց առաջ անպայման մաքրեք ձեր դեմքը։ Քսուկներից առավել հարմար կլինի բիոակտիվ բաղադրիչներով և ծովային հավելումներով ճարպային քսուկները։ Ցուլը, կույսը և այտեղջյուրը կարող են օգտվել ջերմացնող և հանգստացնող մերսումներից, հարթեցնելով կնճիռները։ Խոյը, առյուծը և աղեղնավորը կարող են բուժվել մաշկվի բորբոքումների դեմ, կատարել մազահեռացում։ Ձկները, խեցգետինները և կարիչները կարող են տաք կոմպրեսներ անել և թերմոլիֆտինգ։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է որովայնի, ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակումային մերսում և պասիվ մարմնամարզություն մարմնի այդ հատվածներում։ Մլավ է մազերը բաց գույնով ներկել, հոնքերը հանել։ Պարանոցը, կոկորդը, ձայնալարերը, վահանաձև գեղձը, նշագեղձերը շատ զգայուն են այս օրերին, պետք է ուշադրություն դարձնեք, և այդ օրգաններին վիրահատություններ չի կարելի։ Այս օրերին նաև մարդուն խապելը շատ դժվար է, նա տեսնում է այլ մարդկանց այդ վատ տրամադրությունը, մտադրությունը և հաջողության բացահայտում դրանք։ Լուսնի և ցուլի էներգիան թույլ է տալիս մարդուն տեսնել ֆինանսական հեռանկարներ և հեշտությամբ իրականացնել դրանք, միաժամանակ ստանալով առավելագույն օգուտ։ Սա իդեալական շրջան է ձեռնարկատերերի, ներդրողների և բանկային ոլորտում աշխատող մարդկանց համար։ Այնինչ մարդը ծրագրել է շատ երկար ժամանակ, վերջապես կարող է իրականություն դառնալ։ Եթե նախկինում նա քաջություն չուներ իրականացնելու իր երազանքը, ապա այժմ նա ավելի վճռական կդառնա և կկարողանա կենտրոնանալ սեփական կարիքների վրա, մերժելով իրեն ավելի թուլացնող բոլոր վախերն ու կասկածները։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։